professor radioi օրնեի, ձեր ինչպես եք գնահատում ռադիոյի դերակատարումը հասարակական կյանքում եւ ձեր սիրելի հաղորդումների շարքում կան ռադիո հաղորդումներ։ Իհարկե, նախ շնորհավորենք ռադիոյի բոլոր ժամանակներում, ռադիոյում աշխատած բոլոր մարդկանց եւ իհարկե ուրեմն այն մարդկանց, որոնք որ ունկնդրում են ռադիո, կարծում եմ բոլորիս կյանքում այսօր ռադիոն ունի դերակատարում, իհարկե մի փոքր այստեղ ձևափոխում է եղել եւ հիմա ռադիո լսողները հիմնականում մեքենայում են լսում ռադիո եւ կարծում եմ բոլոր մարդիկ, ովքեր երթևեկում են մեքենայով, երթևեկում են հանրային տրանսպորտով, ըստ էության իրենք ռադիո լսող են նաեւ, բնականաբար կան ինչպես լրատվական, այնպես էլ ժամանցային, նայած կախված թե ինչ ժամի եմ գնում աշխատանքից տուն կամ ինչ ժամի եմ գալիս, ուրեմն սովորաբար առավոտյան հիմնականում ժամանցային, երեկոյան նաև լրատվական, ինչ-որ լուրերի եմ հետևում, բայց կարծում եմ ռադիոն ունի այդ դերակատարումը, շատ մեծ դերակատարում ունի եւ ռադիո լսողները շատ մեծ թիվ են կազմում, այլ հարց է, որ այսպես ասած այն պայմանը, որ նախկինում բնակարաններն է եղել, հիմա տեղափոխվել է մեքենա, գոնե 95%-ով իմի մնացած տեղեկություններով այդպես է։ Անջուֆակյան, այսօր ռադիոյի օրն է, ինչ դերակատարում ունի ռադիոն ձեր կյանքում, արդյոք մեքենայում, շատերն ասում են, որ այն ժամանակ տներում ամբողջ քաղաքում ռադիոին լսում, այսօր տներից տեղափոխվել է մեքենայի մեջ ռադիոն։ Դուք շնորհավորում եմ նախ, շատ կարևոր է ռադիոն եղել է եւ կա, դրա կապակցությամբ սրտան շնորհավորում եմ, ցանկանում եմ լավ տոնեն այսօր հատկապես այդ ոլորտում ներգրավված մարդիկ։ Իրականում շատ ճիշտ նշեցիք, եթե հիշենք մեր տատիկների, պապիկների ժամանակ, ես նաև կնշեմ իմ ուսուցիչների ժամանակ, երբ ինստիտուտ ընդունվելու համար պարապում էի, հիշում էի, որ պարապմունքին քննության առարկաներին զուգընթաց անընդհատ լսում էի ռադիոն, դա արդեն կարծես անբաժան մաս էր դարձել մեր ընտանիքներում, հիմա մի քիչ փոխվել է, չեմ կարող ասեմ, դա սխալ է, որովհետև կարծում եմ նաև ժամանակի պահանջն է, պետք է հարմարվենք զարգացումներին, նորարական տեխնոլոգիաներին եւ ճիշտ նշեցիք, տեղափոխվել է մեքենա, հատկապես երկար ճանապարհներ անցնելիս շատ հարմար է ռադիո լսելը, ես անձամբ լսում եմ, լուրերին շատ հաճախ փորձում եմ հետևել մեքենայի մեջ ինձ ռադիոյով, այլ ոչ կարտալով, որովհետև հասկանում եք հարմար է չի, այնպես որ ռադիոն իր դիրքը չի կորցրել, ուղղակի ձևափոխվել է մոտեցումը, նորից կրկնեմ, շնորհավորում եմ սրտանց այսօրվա կապակցությամբ։ Սիրելի հաղորդում ունեք, թե իշեք կամ մանկական տարիքից կամ ռադիոյով հայկական ժողովրդական երաժշտություններն է շատ արմատապես տպարվել, կարծում եմ դա մինչև կյանքիս վերջ կգնա, այդ ձայնը, հաղորդման, այդ երկերը ժողովրդական, մինչև հիմա այն նոստալգիայով լսում եմ ու կշարունակեմ ամբողջ կյանքումս էլ լսել, հիմնականում երկերի համար կարող եմ նշել ու հենց ժողովրդականն է տպարվել, ոչ թե ժամանակակից փոփ եւ այլն, այլ հայկականը հենց։